Armenpress-ի հրատարակական ցորցակալությանը տված հartzazruitsum Արցախի հանրապետության նախագահն անդրադարձել ադրբեջանի կողմից, է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակմանը, Ադրբեջանի նախագահի վերջին ագրեսիվ հայտարարություններին եւ Արցախի ժողովրդին ուղված սпарնալիքներին, ադրբեջանական կողմից ենչող հայտարարություններին, թե Լաչինի միջանցքը բացառապես հումանիտար բեռների տեղափոխման համար է։ Իմ գնահատականն արտացոլված է Արցախի հանրապետության անվտանգության խորհրդի ապրիլի 23-ի հայտարարության մեջ, որով բացարձակ անընդունելի են համարել Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի պատասխանատվություն դիրի յույթում գտնվող եւ միջազգային օրենք ճանաչված Լաչինի-Քաշաթաղի միջանցքի արգելափակումը եւ այնտեղ անցագետի տեղադրումը։ Այդ քայլով Ադրբեջանի Արցախի ժողովրդին վերջնանգամապես դարձրել է պատանդ իր ձեռքում էթնիկ զտման աճող ռիսկով, իսկ 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակ Կողմ հայտարարության կողմերին եւ հատկապես Ռուսաստանի Դաշնությունը անհապաղ քննարկումներ սկսելու Արցախի շրջափակումը վերացնելու, ադրբեջանական անցակետը հանելու եւ Արցախի ժողովրդի անվտանգության իրական երաշխիքներ ապահովելու պահանջներով։ Անընդունելի ուցավալի է, որ Ադրբեջանը ոչ միայն օպտորեն խախտում է ԵԱՀԿ-ի հայտարարության դրույթները, այլև չի կատարում ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի պարտադիր կատարման ենթակա որոշումները։ Ոստի, մեր հիմնավոր ակնկալիքն բացած ճնշում գործադրելու Ադրբեջանի վրա նշված ապարտավորությունների անհապաղ եւ ամբողջական կատարման նպատակով Բաքուն Ստեփանակերտին հավաքնություններ ներկայացնելու ոչ մի հիմք ու իրավունք չունի նախագահ Հարությունյանը հիշեցնում է ոչ վախ անցյալը եւ ընդգծում Արցախի հանրապետության ձևավորման հիմքերը նույնքան ամուր են որքան տարածաշրջանի հետխորթային միուս պետություններին Պետությունները հర్చակվում էին այս տարածքերում ապրող առանձին տիտոսակեր ժողովուրդների ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Գործնականում նախին հայկական ԽՍՀ-ն, ԼՂԻՄ-ը եւ ադրբեջանական ԽՍՀ-ն միաժամանակ հర్చակեցին իրենց անկախությունը միջազգային իրավունքին եւ ԽՍՀՄ օրենսդրությանը համապատասխան։ Ինքնորոշված Լեռնային Ղարաբաղը ոչ մի մասնակցություն չի ունեցել Ադրբեջանի հանրապետության սահմանադրության ձևավորմանը, սակայն նորաստեղծ ադրբեջանական հանրապետությունն ունի նման հավակնությունները ներկայացրել Լեռնային Ղարաբաղի նկ Այսօր վա Ադրբեջանի Հանրապետությունը իրեն հրճակել է 1918-ից 1920 թվականներին գոյություն ունեցած Ադրբեջանի ժողովրդավարական հանրապետության իրավահաջորդը, ապա նրա հավակնությունները առավել քան անհիմն են։ Նախախորթային այդ ժամանակաշրջանում Լեռնային Ղարաբաղը միջազգային օրեն համարվում էր որպես վիճելի տարածք եւ շատ ավելի լայն սահմաններ ուներ։ Արցախի քարքավիճակն ապագան չի կանխորոշվել նաեւ 2020-ի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությամբ, ընդգծել է Նախագահ Արայք Քարությունյանը։ Դերավելին հայտարարության մի շարք կետեր՝ uğակի, Grethe Bollor կետերն էլ անուղակի փաստում են, որ հակամարտությունը կարգավորված չէ։ Ադրբեջանն այդ բարտավարությունները ստանձնել է։ Այո, իհատցումն պատերազմի դաթարացման, իր հազարավոր զինվորների կյանքերի փրկման եւ այն տարածքների, որոնք Իրանն անցել առանց որևէ գլակոցի։ Արցախի միջազգային արկավիճակի թեմամ քակելու որևէ պայմանավորվածություն չի եղել այդ փաստաթղթով։ Ոճվոք չպտքեմ օռանա, որ հակամարտությունը ցակել է Արցախի արկավիճակի շուրջ վեճի արցունքում, ինչն էլ ի սկզբանե ճանաչվել է ոչ քաղաքական աշխարի կողմից։ Միջազգային մակարդակով այդ արկավիճակը դեռ որոշված չէ։ Արավել եւս այս իրավիճակում երբ հակամարտությունը կարգավորված չէ եւ երբ Ադրբեջանն ամենօրյա ռեժիմով սադրանքների է դիմում եւ նորանոր սպառնալիքներ ստեղծում Արցախի համար, Արայքարությունյանն անհիմն ու մանիպուլյատիվ է ողորակում Պաշտպանության բանակի դեմ Բաքվի տեղակատվական արշավը։ Պաշտպանության բանակը ստեղծել է Արցախի հայության ինքնապաշտպանության իրավունքն իրացնելու հիմնավորմամբ եւ այդ հիմնավորումն այսօր ավելի քան արդյական է մնում։ Հայտարարության մեջ ոչ մի խոսք չկա Արցախի հանրապետության հապարազմականացման եւ հանրապետությունից իբական զինված ուժերի դուրսբերման մասին։ Մինչդեռ բացի երակաում հայտարարությամբ ստանդնաս պարտավորությունների չկատարումից, հենց Ադրբեջանն է շարունակել ագրեսիվ գործողությունները, սկսելով գրաված եւ հանձնված տարածքների անզուր ռազմականացումը՝ պայմաններ ստեղծելով Արցախի ու Հայաստանի դեմ հետագա նախահարձակ գործողությունների համար։ Արցախն ունի ինքնապաշտպանության իրավունք, իսկ միջազգային համայնությունը պաշտպանելու պարտականություն։ Անկախ Արցախի ժողովրդի հներից եւ հնարավորություններից նապարտավոր է եւ իրավունք ունի պաշտպանվել ու հանուն իрис քրկության միջազգային համրությունն էլ պետք է որոշի թե ինչպես կարող է պաշտպանել արցախի ժողովրդին քաղաքական դիվանագիտական ճանապարով թե ինքնապաշտպանության համար անհրաժեշտ միջոցների դրամադրմամբ Նախագահն արդարացել է նաև Բաքվից հնչող հայտարարություններին, թե նոեմբերի 9-ի Երակողմ հայտարարությամբ միջանց կնախատեսված է միայն հումանիտար նպատակների համար։ Ճանապարհը տնտեսական նպատակներով կամ սեփականան վտանգության նկատառումներով օգտագործելը ոչ միայն չի արգելվում, այլև միանգամայն անկալելի է միջազգային ուժային կենտրոնների համար։ Նոյեմբերի 9-ի Երակոգ մայտարարության 6-րդ կետում խոսվում է Լաչինի միջանցքի ստեղծման մասին, որն ապահովելու է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ եւ որը մնում է Ռուսաստանի դաշնության խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ Հայտնի է, որ նոյեմբերի 9-ի Երակոգ մայտարարությունում եւ ավելի ուշ ընդունված Մյուս Երակոգ փաստաթղթերում, որеве հիշատակում չկա քաղաքացիների ցուցի եւ յոկի սահմանապահումների ներմուծրող եւ արտահանող Բեռների դասակարգման, ինչպես նաեւ օկտագորձվող փոխադրամիջո Ագայում մենք մշտապես պատրաստ ենք եղել լրացուցիչ միջոցներ ձեռնարկել Լաչինի միջանցքով բեռնափոխադրումների թափանցիկության մակարդակի բարձրացման ուղղությամբ։ Այդ շርջանակերում ռուսական կողմին քանիցս առաջարկել ենք տեղադրել համապատասխան տեխնիկական սարքեր իրենց կողմից իրականացվող վերահսկողության բարելավման նպատակով։ Նաև քանիցս հայտարարել ենք միջազգային փաստահավաքակերություն ընդունելու պատրաստակամության մասին, սակայն բոլոր այդ նախաձեռնությունները արգելափակվել են հենց Ադրբեջանի կողմից։ Ստեղծված իրավիճակից Ելքը Արցախի Հանրապետության նախագահը վճռական ու երկարատև պայքարն է համարում համազգային ողջ կարողությունների համախմբման ու արդյունավետ իրացման միջոցով Արցախի ժողովրդի ինքնորոշման բնական ու անառարկելի իրավունքը վերջիվերջո պետք է հաղթանակի որի ճանապարհին Հայաստանի Հանրապետության եւ ողջ հայ ժողովրդի աներեր ու անմնացորդ սատարումը parzapes անրաժեշտ պայման է նշել է Արայի Խարությունյանը